компании «Ташир». Все грани бизнеса. Պաշտոնական այցելորի այսօր մարս կենտրոնում էին Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպանն ու Գյումրիում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսը վերջիններս լորին տեսնելու էին եկել իրենց տիկնանց հետ։ Գրեթե բոլոր համայնքներին հատուկ, բայց ոչ սովորական խնդիր տաշիրում բնակիչների ահազանգն ու խնդրի հանգուցալուծումը եւ մեղմ ասած վատ պայմաններ գուգարքի բուժկետում կենտրոնը չի ջեռուցվում, տանիքը վնասված է, գույքը բանի պետք չէ։ Մարզային հեռուստաընկերության եթերի աշխատանքը շարունակում է մոլորակ լրատվականի հիմնական թողարկումը, ես Սարգիս Գոքորյանն եմ բարեցես։ Նախ մեկ պաշտոնական լուր այսօր լորու մարզպետ Արթուրն Ալբանդյանը մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանի և մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանի հետ իր աշխատասենյակում ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Իվան Վոլինկինին տիկնոջ հետ և Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Եվգենի Կոնիշևին կրկին տիկնոջ հետ։ Այս հիմնադրամասները տեսանյութում են։ Տանտերերին շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար դեսպանն ասաց, որ պաշտոնավարման անցած 6 ամիսների ընթացքում ինքը հիմնականում աշխատել է մայրաքաղաք Երևանում և այժմ անհրաժեշտություն է առաջացել այցելել նաև հանրապետության տարածաշրջաններ։ Նշվեց, որ այցելորդու մարս ճանաչողական է և նպատակ ունի անմիջականորեն ծանոթանալու տարածաշրջանին, նրա ղեկավարությանը։ Դեսպանը հույս հայտնեց, որ այսուհետ առիթ կունենան ավելի հաճախ այցելելու լորի, ավելի ինդլայննել ու ամրապնդել փոխշահավետ համագործակցության հիմքերը, նաև աշխատել միջնորդական հնարավորությունները գործադրել մարզում ռուսական կապիտալի ներդրումների, գյուղատնտեսության, զբոսաշրջության, ծավալման և այլ համատեղ ծրագրերի իրականացման համար։ Այս առումով դեսպանը կարևորեց Ռուսաստան-Հայաստան մաքսային միություն երրորդ միջտարածաշրջանային բավականին ներկայացուցչական համաժողովը, որը նոր հեռանկարները խոստանում երկու երկրների փոխհամագործակցության ուղղությամբ։ Ողջունելով հյուրերին այցելության համար լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը բարձր գնահատեց արդեն իսկ առարկայական հայ-ռուսական համագործակցությունը քաղաքական, տնտեսական, ռազմատեխնիկական և հումանիտար ոլորտներում։ Վերջինս խոսեց հայ-ռուսական տարածաշրջանային երրորդ համաժողովի շրջանակներում բոլորովին վերջերս Ստավրոպոլի մարզի պատվիրակության ընդունման ու ձեռքբերված պայմանավորվածությունների մասին։ Լոռու մարզպետարանում հյուրերին հակիրճ ներկայացվեց լոռու մարզի աշխարհագրական դիրքը, տնտեսական պոտենցիալը, մշակութային արժեքները, մարզի արդյունաբերական պոտենցիալի վերաբերյալ հակիրճ խոսք ասաց Լևոն Ասլանյանը, Ռուսաստանի Դաշնության դեսպանն ու հյուպատոսը հյուրընկալվեցին նաև Վանաձորի քաղաքապետարանում, զրուցեցին քաղաքապետ Սամվել Դարբինյանի հետ, ապա այցելեցին Վանաձորի ռուսական ուղղափառ եկեղեցի և կերպարվեստի թանգարան։ Շարունակում ենք թողարկումը հիմա մեր խնդիրներից, Տաշիր համայնքից վերջերս ոչ այնքան սովորական ու մարզի գրեթե բոլոր համայնքներին հատուկ մի խնդրով դիմել էին քաղաքացիները։ Գոհար Մովսիսյանն է արձագանքել բնակիչների ահազանգին և ներկայացնում է պատմությունն ու խնդրի հանգուցալուծումը։ Օրեր առաջ մարզային ֆորտունա հեռուստաընկերությունը ընդդիմել Լոռու մարզի Տաշիր քաղաքից իրենց խնդիրը բարձրաձայնելու եւ պատկան մարմինների ուշադրությունը խնդրի վրա հրավիրելու համար։ Բնակիչների մտահոգության առարկան Պուշկինի փողոցում գտնվող կոյուղաջրերի հեռացման համակարգի հետ էր կապված։ Մեր նկարահանող խումբը եղավ նշված վայրում։ Բնակիչների խոսքով 18 ընտանիքից հավաքագրվել է 60 հազարական դրամ կոյուղակից անցկացնելու համար, բայց ինչ-ինչ պատճառներով կոյուղակիցը սկսել են կառուցել ոչ ի սկզբանե նախատեսված տեղում։ Բնակիչները դեմ էին, որ կոյուղաջրերը թափվեն քաղաքով հոսող գետի մեջ, որն առանց այդ էլ տեղ-տեղ աղբանոց է հիշեցնում։ Բացի այն, որ նոր կառուցվող կոյուղատարը եւս մեկ հարված կարող է հասցնել բնության եւ բնապահպանական նոր խնդիրների հայտբերել, բնակիչները իհարկե չեն ցանկանում նաեւ շնչել գետով բաց ճանապարհով հոսող կոյուղաջրերի հոտը, որտեղ նաեւ մոտակայքում գործող խոզերի ֆերմայի գոմաղբն է թափվում։ Ես խնդրում եմ, ոչ թե պահանջում եմ, խնդրում եմ, որ մեր քաղաքապետը մի բան անի, այս կանալիզացիան, այս մաքուր գետից, այս գետը միշտ մաքուր էր, մինչև այդ ժողովուրդը չէին եկեստեղ, այս մաքուր գետը թողնի նույն վիճակում կանալիզացիան հանի, թեքի այն կողմը, ոնց որ նորմալ մարդիկ են անում, ամեն տունը, եթե նայեք այն կողմը, բոլորը գետնի տակով են անցկացրել կանալիզացիա։ Դեպքի հետ կապված մանրամասների ճշգրտման համար եղանք նաև Տաշիրի քաղաքապետարանում, որտեղ էլ քաղաքապետ Էդգար Արշակյանը նշեց, որ իրենք տեղյակ են խնդրից։ Վերջինս բացատրեց, թե ինչու է նոր կոյուղակից
անցկացնելու համար կատարվել նախատեսված տեղանքի փոփոխություն, ինչպես նաև նշեց, որ գործընթացը շարունակվում է եւ նախատեսվում է մինչեւ ամանոր ավարտել կիսատ գործերը։ Ուրեմն իրենց ասած տեղում մարտիկ քաղաքացիները իրենք իրենց ուժերով անցկացրել են կոյուղի եւ հնարավոր է որ այդ կոյուղին եւս խողովակաշար միացնելու դեպքում չկարողանա այդ խողովակով անցկացնել կոյուղաջրերը։ Դրա համար հաշվեն առել, որ կարողա տարողությունը քիչ լինի այդ որին որ ուզում էին միացնային։ Այդ իսկ պատճառով գտնել են այլ տարբերակ, այլ ընտրանկային տարբերակ, ու դիմել են մեզ քաղաքացիները, որպեսզի կարողանանք այդ ճանապարհով կոյուղաջրերը անցկացնենք, անցկացվել է բողոք կա, որ եղել է բաց վիճակով եւ այլն եւ այլն։ Պայմանավորվել ենք նաև բողոքող կողմի հետ, համապատասխան մասնագետներին հանձնարարվել է, որպեսզի գնան տեղում ուսումնասիրեն, փակ խողովակաշարով անցկացնեն այդ հատվածը, որպեսզի որևէ մեկին չվնասի։ Գործընթացը դեռևս ուժի մեջ է, երևակայում մինչև նոր տարի կհասցնեն դա փակ վիճակով անցկացնել։ Նկարահանումից օրեր անց մեզ տեղեկացրին, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հետամուտ է եղել քաղաքի բնակիչներին հուզող խնդրի լուծմանը։ Մեկ անգամ ևս եղանք դեպքի վայրում, որտեղ հավաքված բնակիչները ոչ թե նախորդ անգամ վապես հուսահատու զայրացած էին, այլ ուրախ և գոհունակությամբ լի։ Շատ տարբեր տեղեր ենք խնդրել, բողոքվել, ոչ մի բան չօգնեց։ Վերջապես մենակ ֆարտուն անգերությունը, որ պատասխանեց մեր խնդրանքին, մենակ դուք ռեակցիա տվեցիք։ Դա Կարեն Կարապետյանը պետք է մեզ օգնի, դա որոշել է մեզ օգնել, շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք։ Խնդրի լուծման մասին վերջնական տեղեկատվություն ստանալու համար զրուցեցինք նաև Տաշիրի ջրմուխ կոյուղի ենթատեղամասի պետ Սամվել Սարգսյանի հետ։ Վերջինս նույնպես շեշտեց, որ նման խնդիր եղել է եւ իգիտություն բնակիչների հավելեց, որ այն արդեն իսկ լուծված կարելի է համարել։ Մոտակա ժամանակները, ուրեմն ֆաբրիկա էդա ֆաբրիկայի այդ կոյուղագիծը խցանվել էր, բացեցինք և այն մյուս կոյուղով տվեցինք և պարզվեց, որ այդ կոյուղին նորից լցվում է այդ փոսակը։ Տեսնելով, որ կար հնարավորություն հիմա այդ վերականգնվել է, մենք այդ կոյուղագիծի համար շինարարության ժամանակ այդ լրացուցիչ կոյուղու խողովակներ տեղադրվեց, որը միացավ մեր հիմնական կոլեկտերին և այսօր այդ երևույթը չկա, վերացվել է և ոչ մի բնակից չի կարող ասել, որ այդ կոյուղու ջուրը լցվում է այդ փոսակը։ Տաշիր քաղաքում առկա բազմաթիվ խնդիրներից մեկը շուտապույտ լուծում ստացավ, բնակիչները հուսով են, որ առաջիկայում աստիճանաբար կլուծվեն նաև աղբահանության, փողոցների լուսավորության և այլ խնդիրներ։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ, Տաշիր։ Հիմա գյուղական համայնքների խնդիրների մասին առաջարկվող տեսանյութը Գուգարք համայնքի առողջության առաջնային պահպանման կենտրոնի մասին է։ Լոռու մարզի Գուգարք համայնքի առողջության առաջնային պահպանման կենտրոնում ծայրահեղ պայմաններ են, շենք ունի ավելի քան 30 տարվա պատմություն, փայտաշեն է իրավիճակը, սրվում է հատկապես ձմռանը, որովհետև չկա ջեռուցելու հնարավորություն, տանիքը այնքան է վնասված, որ անձրևների կամ ձնհալի դեպքում ջուրն անմիջապես լցվում է սենյակներ։ Կենտրոնի ծառայություններից օգտվող գուգարքցիները կամ ստիպված են լինում իրենց երեխաներին վանաձոր տանել պատվաստելու համար, կամ սպասում են, թե երբ է գոնե մեկ օրով ջեռուցվելու սենյակներից մեկը, որ կարողանան ընդունելություն կատարել կենտրոնում։ Պատկերացեք, այս ջերմ աստիճանում, ով կբերի իր երեխային պատվաստման տուն։ Տաքացնել հնարավոր չի լինում, էներգիայի գերած ախսագնում, փայտնել, եթե վարում ենք, դա հիմնական միջոցներով, չգիտեմ, այդքան միջոցներ չեն տրամադրում մեզ, որ կարողանանք անել։ Ավակ Բուշ քրոջ խոսքով իրենք ամեն ինչ անում են, որ որակով ծառայություններ մատուցեն, բայց պայմանները շատ բանից են զրկում համայնքի բնակիչներին, բացի այն, որ կենտրոնը չի ջեռուցվում, նաև գույքի ժամկետն է անցել, սա էլ քիչ է, ջերմաստիճանի կտրուկ նվազելուն պես ջուրն է կտրվում։ Հենց մի քիչ ջերմաստիճանը ընկնում է, ջուրը անմիջապես սառում է, պատկերացրեք լաբորատորիան առանց ջրի, կամ մնացած կաբինետները առանց ջրի, հնարավոր չի, ստիպած
մեր աշխատողը դրսից դույլերով կրում վերում է, որ գոնե մինիմալ ապահովեք նորմալ սպասարկումը։ Հետաքրքրական է, որ համայնքի առողջության առաջնային պահպանման կենտրոնը այս պայմաններում է գործում այն դեպքում, երբ պետական միջոցներով բոլորովին վերջերս կառուցվել է նոր կենտրոն, այն գուգարկցիների առաջ իր դռները չի բացում, որովհետև կահավորված չէ, պետությունը կարողացել է հոգալ միայն շինարարության ու ներքին հարդարման ծախսերը, կահավորելու գործը թողնելով համայնքի վրա։ Գուգարկի համայնքապետի տեղակալը վստահեցնում է, նոր բուժկետ տեղափոխվելը չի ուշանա։ Տեղափոխումը մի քիչ ձգձգվում է, գույքի հետ կապված, համայնքի իր վրա վերցրել է 2000-ական դրամը, կփոխանցի մոտ օրերս կտեղափոխվեն նոր բուժկետ։ Համայնքի բնակիչները հուսով են, որ գոնե մինչև 2014-ը շահագործման կհանձնվի բուժկետը և մատուցվող ծառայությունների որակը կբարձրանա։ Իսկ նոր կառուցված շենքը իր բոլոր բաժանմունքներով և բաժիններով ինձ թվում է ավելի լավ սպասարկում կկատարեն և ժողովրդի առողջությունը կբարձրանա նոր կառուցված շենքի աշխատողների և նոր սարքավորումների միջոցով։ Գուգարկի առողջության առաջնային պահպանման կենտրոնի կառուցման համար պետական միջոցներից տրամադրվել է ավելի քան 30 միլիոն դրամ։ Ներկայումս հայտնի չէ, թե կենտրոնի հին շենքը ինչին կծառայի։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Գուգարք։ Մեկ լուր աշխարից Միացյալ Նահանգների Տեխաս նահանգի բնակչուհին տեսագրել է, ինչպես են սառույցի շերտերը շենքի տանիքից սահելով շերտ առ շերտ ընկնում և վնասում փողոցում կանգնած մեքենան։ Բարեբախտաբար տանիքից թափվող ձնակույտի պատճառով ոչ ոք չի վնասվել, Տեխասում տեղացած արածյան և սարափոթորիկի պատճառով նահանգի Դալաս քաղաքի շուրջ 22,000 տներ մնացել են առանց էլեկտրականության, իսկ մոտ 1,300 չվերթ հետաձգվել է։ Իսկ ինչ եղանակ է սպասվում Լոռու մարզում, կիմանաք կարճատև դադարից հետո կներկայացնի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Երկաթ սպասված է նկնկալը լյուքս մասնագիտացված խնուցրահից։ Դիմավորեք նորաված կենցաղային տեխնիկայի բաժին։ Գնեք բարձրակարգ տեխնիկա Լավագույն արտադրողներից։ Գործում է ապրիկ վաճարկ տեղում, երաշխիքային և հետ երաշխիքային սպասարկով։ Լյուքս մասնագիտացված խնուցրահը, պահպանելով բոլոր նախկին ակցիաները և զեղչերը, առաջարկում է ավելի։ Գնելով համակարգիչ, հեռուստացույց, զառնարան կամ լվացքի մեքենա, ստացեք արժեքավոր նվերներ ձեր ընտրությամբ։ Կատարեք շահավետ գնումներ, քանզի գները մեզ մոտ ցակերպում է։ Այցելեք քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 28 հասցեին գործող առևտրի կենտրոն առաջին հարկ։ Լյուքս մասնագիտացված խնուցրա։ Սպասեք նոր անկնկալներին։ Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության գործընկերն է Լյուքս Computers-ը։ Այժմ ներկայացնեմ կանխատեսումները։ Հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակը գիշերն ու առավոտյան, պարզ կեսօրից հետո սպասվում է անպամացության ավելացում, հնարավոր է քամի 15-20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն այս գիշեր կնվազի եւս 3-5 աստիճանով, արևելյան շրջաններում կդիտվի 9-11 աստիճան նվազում։ Մի շարք ճանապարհներին դիտվում է մերկասառույց, լեռնային շրջաններում հնարավոր է բուք և ցածր տեսանելիություն, տեղ-տեղ դժվարանցանելիություն, փակ և սոտք քարվաճառ ճանապարհահատվածը դժվարանցանելի են Սելիմի Լեռնանցքը, Դիլիջանի ոլորանները, Լոռու մարզում Ստեփանավան Վանաձոր ճանապարհահատվածը, Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերի ավտոճանապարհներին առկա է մերկասառույց։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը վարորդներին խորհուրդ է տալիս երթևեկել ձմեռային անվադողերով և միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 18, ցերեկը 9 աստիճան ցուրտ։ Տաշիրում սպասվում է գիշերը 10, ցերեկը 4 աստիճան ցուրտ։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 9 աստիճան ցուրտ, ցերեկը 0 աստիճան։ Սպիտակում կդիտվի գիշերը 12, ցերեկը 9 աստիճան ցուրտ։ Ստեփանավանում կլինի գիշերը 10, ցերեկը 4 աստիճան ցուրտ, իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 13, ցերեկը 4 աստիճան ցուրտ։ Երևանում սպասվում է պարզ եղանակ, հնարավոր է քամի 7-ից 10 մետր վարկյան արագությամբ, մայրաքաղաքում կդիտվի մինչև 1 աստիճան ցուրտ։ Անկախ եղանակային կանխատեսումներից ժպտացեք հաճախ, ցտեսություն։